Մինսկի խմբի լուծարման մասին իրանք վաղուց են հայտարարել, եւ անգամ այս ֆորմալությունները դե յուրե լուծարման գործընթացի հետ կապված որևէ խնդիր չէին առաջացնում այն դեպքում, որ ինքը արդեն Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում եւ փաստացի Մինսկի խմբի համանախագահության գործունեությունը ուկրաինական պատերազմից հետո սառեցվել է, հետո դադարել է, քա հանգիստ կարող էր դա, այսպես ասած, հրապարակել առանց որևէ խնդիր ունենալու։ Երրորդը, լավ, Սերժ Սարգսյանի նամակը ում է ուղղված։ Ну, դժվար Բուրկինա Ֆասոյի նախագահին, չէ, կամ Սան Տոմե եւ Պրինսիպի վարչապետին ուղղված, լուրջ երկրի լուրջ ղեկավարի։ Բա դու չես վախում այդ դեպքում, մենակ Սերժ Սարգսյանի անձնական նամակը չէ, այդ այն մարդուն է ուղղված։ Այդ դեպքում շահդ խի՞ է քեզ դրդում հիմա դա առանձին գաղտնազերծես։ Չես վախենում, այսինքն այն մյուս երկրի ղեկավարի առջև գաղտնազերծում, էլի, այսինքն ինքը բացարձակ այդպես խնդիր չունի։ Եթե այդպես բարոյական էթիկական խնդիր ունենար, այսօր եւ երեկ Սերժ Սարգսյանի նամակի մասին չէր խոսա։